այս պաուզան ինչքան ձգվում է, ինքը ես կարծում եմ բավականին վատ ռեպուտացիոն ռիսկեր է պարունակում եւ կոնկրետ մարդկանց համար, եւ այն ուժերի կամ մարդկանց համար, ում հետ իրենց ասոցիացնում են, իրավացիորեն կամ ուռճացված, այսպես ասեմ։ Այս առումով ես կարծում եմ ոչ միայն լրջագույն առնվազն ռեպուտացիոն ռիսկ է, իսկ հաշվի առնելով, որ առաջիկայում պետք է որ լինեն ինչ-որ ընտրություններ, Գյումրի ընտրություններում յուրաքանչյուրի վարքագիծը ֆիքսվելու է, արձանագրվելու է եւ համապետականի ժամանակ այդ խոսակցությունները նորից բարձրանալու են։ Այս Գյումրի ընտրություններից հետո այս պաուզան կարա շատ շատերին բարձրացնի, շատ շատ բարձրացնի, բայց կարող է նաև քաղաքական առումով թաղի։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ ամեն դեպքում այս պաուզան մի տեսակ շատ է ձգձգվում արդեն առհասարակ։